Սիրելի հայրենակիցներ, ես որոշել էի, որ առհասարակ մի առժամանակ պաուզա եմ վերցնելու եւ այլևս չեմ խոսելու քաղաքականությունից, ինչեւ ինչ որ կոնկրետ բան չփոփոխվի, սակայն տեսնում եմ, որ օր-օրի վրա ավելի է լկտիանում ԿՊԿ-ն եւ ավելի սանձարձակ քայլերի է գնում։ Նիկոլ Փաշինյանի եւ նրա ղռերի զիբիլի, նրա կողակցի վերջին ստրիպտիզները ճղաչալվարներով, իրենց քեֆերով, իրենց կաֆեների բոլոր իրենց այդ սանձարձակ պահվածքներով ու թինիկաբար դա ժողովրդին ցուցադրելով, ցույց տալով, որ մենք թքած ունենք ձեր բոլորի վրա, որ մեր համար միևնույն է, մենք այդ նույն թուրքերն ենք եւ ծառայում ենք եւ ծառայելու ենք թուրքերին, պարզապես չի կարող հունից հանել գենետիկ ոչ մի հայի, չի կարող թողել անտարբեր եւ չհանել հունից։ Երևի մի առժամանակ էլի կկարողանայի էմոցիաները զսպել, եթե հենց քթիս տակ երասխի դիրքերից, կարևորագույն դիրքերից մեկը այսօր Նիկոլը չզիջեր թուրքին, իր եղբայր թուրքերին չվաճառեր։ Ես գրեթե արդեն համոզված եմ, որ այն ամենը, ինչը որ անում է Նիկոլը, նախապես վճարվում է ոչ վատ։ Եվ դա շարունակվելու այնքան ժամանակ, մինչև ազատագրական կոնկրետ պայքար չսկսվի, ազատագրական, Երևանը թուրքերից ազատագրելով է այս ամենը վերջ ու վախճան ունենալու, ու կարևոր չի, թե դուք ինչ եք մտածում, նախկին ներկա չկա, ռուս ու եվրոպացի գոյություն չունի, վերջապես հարկավոր է հայեր մի կողմ դնել օտարամոլություն ու օտարապաշտություն ու հասկանալ, որ մենք հայերս աշխարի աղն ենք, որ այդ մենք միակ ազգն ենք, որ համ է տալիս աշխարին, ու մենք պետք է մեր երկիրը պաշտպանենք, պահպանենք, օտարը չի գալու, չի պաշտպանելու։ Ամերիկայի այդ վարժությունները, այդ թոս փչելը ժողովրդի աչքերին մենք զենք ենք առնում, չգիտեմ, Հնդկաստանից, ես չգիտեմ էլ ումից, էլ ոնց, Եվրոպան փողեր են բերելու, անվճար, անվճար բաները լինում է միայն թակարդում, հիշեք դա։ Այն քրեական գործերը, որոնք որ կարվում են բոլոր նրանց վրա, ովքեր որ ուզում են հայրենիք ու երկիր ունենալ, ասեմ, որ տղերք, այդ մեր թուլությունն է, այդ մենք ենք մեղավոր, որ այսօր ոստիկանը դարձել է վարձկան ենիչերի, ու մեր ժողովրդին ճնշում է, որ ոստիկանը օրենք չպահելով համարում է, որ ինքը օրինապահպան է, դրա փոխարեն վճարվելով Նիկոլից, եւ այո, Հայաստանի ամենամեծ դավաճանները, չասեք մենք մեր գործն ենք անում, ձեր գործը որն է, հայրենիք վաճառելը, պայքարողների վրա գործեր կարելը, քրեական բոլոր իրավիճակներ ստեղծողներին ասեմ, Նիկոլին հավասար պատասխան եք տալու, ու հեռու չի դա, հեռու անցյալում չի լինելու, եթաշվարկ ավարտին է մոտենում, ուշքի եկեք, խելքի եկեք, ու հասկացեք վերջապես, որ Նիկոլը ինքը իր ձեռով փուռն է տալու ձեզ, այսպես ասած, հենց ինքը, քանի որ սովոր է, քանի որ ինքը սիրում է ուտել թռնել, քանի որ դա իրա բնույթի մեջ է, բոլորիդ վաճառելու է անխտիր, ինչպես վաճառեց այն հողը, որը տարիներ շարունակ իրեն սնել ու մեծացրել էր։ Ճիշտ է, նա ազգությամբ, ես համոզված եմ, որ հայ չի, բայց Հայաստանն է նրան մեծացրել, նա այս երկրում է աղոհած գտել, նա այս երկրում է մեծացել ու գալու է հաշվետվության ժամանակը, հեռու չէ այդ հաշվետվության ժամանակը։ Եկեք վերջապես հասկանանք, հայեր, որ իրար վրա ցեղ շպրտելով, իրար մեղադրելով, մենք ոչինչի չենք հասնելու։ Եթե այսօր կիրանցում պատ են շարում, ու մենք Երևանում ասում ենք, որ դա մեր գործը չի, ու գնում ենք թուրքից բերած այդ նույն վարունգն ու պամիդորը առնելու, ու Նիկոլի պարի տակ ծապ տալու, վաղը այդ պատը շարելու են մեր և մեր երեխաների արանքում։ Եթե այսօր անտարբերությամբ նայում ենք, ոնց է արցախցին մի կտոր հացը աշխատում հայթայթել իր երեխաների համար, ու ասում ենք, մնայիք ձեր տները, պահեիք, առանց հաշվի առնելու, որ 10 հարյուրի դեմ էին ելել ու ինչքան զոհեր ունեցան, ու ինչքան զոհեր տվին թշնամուն, ինչքան զոհեր պատճառեցին,
Եթե այսօր մենք տարբերում ենք հայաստանցի արցախցի դեռևս, դա նշանակում է, որ մեր միջև մեր մեջի Նիկոլը չի վերացել։ Ու սուտ են խոսում այն զոմբիները, որոնք գնալով Նիկոլ ընտրելուց հետո, ասում են, որ իրենք փոշմանել են, իրենք խապված են, նորից են գնալու նույն որակի մի հատ Նիկոլ բերեն մեր երկրի գլխին որպես պատուհաս, որովհետև մարդը ինքը իրանից չի կարող փախնել։ Իսկ մեր բոլոր օպոզիցիոն չեղած ուժերին, քանի դուք կակ մանդատավոր օպոզիցիա կոչվածներ, Նիկոլը չի հեռանալու, որովհետև ձեզ համար, ձեր մանդատն ու այդ փիարվելը կամերաների տակ ավելի արժեքավոր է, ով ինչքան լայք հավաքեց։ Ես մարդիկ գիտեմ, որ հատուկ մարդիկ է պահում, որպեսզի իրան նկարների տակ լայք ավելացնեն, ու իրան համարում է քաղաքական գործիչ, քանի դուք դեռ ձեր փիարվելն ու ձեր գրպանի պարունակությունը գերադասում եք, քան հայրենիք ունենալը, դուք վաղը չեք ունենալու ոչ էդ փիարվելու հնարավորությունը, տիարք, ոչ էլ ունենալու եք էդ հայրենիքը, հերիք եղավ, բոլ է, այդ թափթփուկ մեր, հասկացեք վերջապես, որ խմել եք համբերության բաժակը ժողովրդի, համբերության տակառն եք արդեն պարպել ժողովրդի։ Ես հիմա կոչ եմ անում բոլոր այն տղաներին, որոնք դեռևս իրենց ֆիդային են համարում, տղերք, մեզանից բացի ոչ ոք չի անելու դա, եկեք վերջապես հավաքվենք, հերիք եղավ ասենք մեզ չեն գնահատում, ոչ մեկ պարտավոր չի մեզ գնահատի, մենք մեզ պետք է գնահատենք, այս հողի համար մենք հարուն ենք տվել, այս հողի ամեն մի սանտիմետրի մեջ ֆիդայիներ, մեր արյան գինն է դրված, մեր երեխաների, մեր զոհերի։ Միթե կարծում եք իսկապես մեզ կներեն մոնթեները, միթե կարծում եք մեզ իսկապես կներեն են տղերքը, որոնք վերցնում էին նռնակներն ու ասում էին այս դիրքը հանձնողի մերը։ Մենք ողջ ենք, եկեք մտածենք, ինչ կանեին նրանք, եթե մեր փոխարեն ողջ լինեին։ Հավաքվեք, գործողություն անելու ժամանակն է, հերիք է խոսեք, հերիք է այստեղ ենտեղ փիարվեք, նկարվեք, ես չգիտեմ, զենքեր վերցնեք ու նկարվեք, եկեք հավաքվենք ու վերջապես գործանենք, ստացվում է ինչ, մեր ինքնասիրությունից պատվից ինչ-որ մի թափթփուկ Նիկոլ ավելին արժե իրա, չգիտեմ, այդ սերժականներով, իր այդ չիմբուռաշկաներով, ու եկեք թացը չորից վերջապես ջոգենք, եկել է ժամանակը թացը չորից ջոգելու, մենք էլ ժամանակ չունենք, մինչև սեպտեմբեր ամենավերջին հետաշուարգի ժամանակն է, սեպտեմբերին արդեն մենք Հայաստան չենք ունենալու, եթե այսպես շարունակվի, հերիք եղավ, քննարկեք, Աննան ինչ ճղած շալվար է հագել, կամ Նիկոլը որտեղ փորը տնգած հեծանիվ քշեց, միթե դա է մեր նպատակը, եկեք վերջապես գործանենք տղեր, գործանելու ժամանակն է, այդքան բան, սպասում եմ արձականքներին բոլոր զենքառած տղերքի, բոլոր ժամանակներին։